Սահմանադրական դատարանի վաղվա նիստերի օրակարգում ի թիվս այլ հարցերի ընդգրկված է նաև Ռոբերտ Քոչարյանի և Երևան քաղաքի առաջին Ասիանի ընդհանուր իրավասության դատարանի դիմումների հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրությանը համապատասխանելիության հարցը որոշելու վերաբերյալ միավորված գործի քննությունը։ Հուլիսի 3-ին ազգային ժողովի ներկայացուցիչը միջնորդություն էր ներկայացրել սահմանադրական դատարան, խնդրելով հետաձգել հուլիսի 7-ին նշանակ գործի քննությունը և խորհրդարանին տրամադրել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի և Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքների հայերեն թարգմանությունները, ինչպես նաև տալ ողջամիտ ժամկետ այդ կարծիքներին ծանոթանալու համար։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար Էդգար Ղազարյանը ազատությանը փոխանցեց ազգային ժողովի դիմումը դեռ չի քննարկվել, կքննարկվի առաջիկա աշխատակարգային նիստի ընթացքում, չբացառեց, որ եթե մինչև վաղվա նիստի մեկնարկը 11:00 աշխատակարգ Քայն նիստ չլինի, երկրորդ նախագահ սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանին առնչվող գործի քննությունը կկազմակերպվի առանց ազգային ժողովի հետաձգման վերաբերյալ դիմումի քննության։ Պետք է ստուգենք աշխատակարգային նիստը լինի, որ քննարկի։ Վաղը լինելու աշխատակարգային նիստը, հետո նոր Ռոբերտ Քոչարյանի գործով քննությունը, եթե աշխատակարգայինին որոշվի։ Սահմանադրական դատարանը ցանկացած պահի իրավասու է հրավիրել աշխատակարգային նիստ եւ կայացնել համապատասխան որոշում։ Սահմանադրական դատարանը կարող է առանց աշխատանքը աշխատակարգային նիստով ազգային ժողովի դիմումը քննելու միանգամից Ռոբերտ Քոչարյանի գործով քննությունը իրականացնել։ Բայց եթե աշխատակարգային նիստ չանի, որոշում չկայացնի, գործի քննությունը արդեն դրված է օրակարգում, պետք է անցնի գործի քննությանը։ Հունիսի 26-ին ուժի մեջ են մտել սահմանադրական փոփոխությունները, ըստ որոնց Ռայր Թովմասյանն այլևս սահմանադրական դատարանի նախագահը չէ։ Իսկ սահմանադրական դատարանի անդամներ Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Տոխյանի ու Հրանտ Նազարյանի լիազորությունները դադարեցվում են։ Այդ փոփոխությունների ընդունումից հետո Ռայր Թովմասյանը եւ ևս մեկ սահմանադրական դատարանի դատավոր Արևիկ Պողոսյանը արձակուրդ մեկնեցին, ստացվում է 9 դատավորներից 5-ը բացակայում են։ Սահմանադրական դատարանի աշխատակազմից սակայն պնդում են սա դեռ չի նշանակում, որ վաղվա նիստին քվորում չի լինելու։ Որման հետ կապված հարցը որոշումը նիստի պահին կախված դրանից, թե քանի դատավոր է ներկայանում նիստին։ Չի կարող չէ դատավորը արձակուրդի ընթացքում ներկա գտնվել։ Արձակուրդի ընթացքում գտնվող դատավորը կարա ներկա չլինի, բայց կարա նաև արձակուրդից դա եւ մասնակցի նիստին։ Յուրաքանչյուր դատավոր ինքն է որոշում նիստին իր մասնակցությունը։ Մենք պրակտիկայում ունեցել ենք դատավոր, որ 1 տարի համատրական դատանի ոչ նիստի չի մասնակցել եւս նախապես դեայակ չեմ եղել դրա մասին, չեմ հետաքրքրվել դրանով։ Մենք փաստ ենք արձանագրում, թե նիստին ովքեր են մասնակցում։ Խորհրդարանից դեռևս չեն հայտնում սահմանադրական դատարանից որևէ արձագանք ստացել են թե ոչ։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից Հովանես Խուդոյանը անհիմն է համարում ազգային ժողովի նիստը հետաձգելու մասին դիմումը, պնդում է սա գործընթացը ձգձգելու միտում ունի։ Ի դեպ, Քոչարյանի պաշտպանները հետ էին վերցրել իրենց դիմումը, սակայն նույնը չեր արել դատավոր Դավիթ Գրիգորյանը, ինչը նշանակում է, որ սահմանադրական դատարանը պետք է քննի սահմանադրական կարգը տապալելու հոդվածի սահմանադրականության հարցը։ Ամենայն դեպս հաստատ պատասխանողի ներկայացուցիչները այն ամսագրեր աշխատում են այն մասնագիտական կարողություններն ունեն, որը ջրամբետի կարիքը չունեն։ Սահմանադրական դատարանի դատավորների 3 թափուր տեղերի համար տեխնացուները պետք է առաջադրվեն 2 ամսվա ընթացքում մինչև օգոստոսի 27-ը։ Տեխնացուներ առաջադրելու են կառավարությունը, նախագահը եւ դատավորների ընդհանուր ժողովը։ Տեխնացուներ առաջադրող մարմիններն իրենց հավանական տեխնացուների մասին փակագծերը չեն բացում։ Սահմանադրական դատարանի դատավորներից Վահե Գրիգորյան ազատության Գիրակնորիա վերլուծական հաղորդման եթերում կարծիք հայտնեց, որ սահմանադրական դատարանի այս նոր կազմում որևէ քաղաքական իշխանություն չունի եւ չի կարող ունենալ գերիշխանություն։ Այս պահի դրությամբ սահմանադրական դատարանում պաշտոնավարում են 4 դատավորներ, որոնք նշանակվել են 2010-2018 թվականների ընթացքում 3-րդ նախագահի ադմինիստրացիայի օրոք։ Մյուս դատավորը, դատավոր Դիլանյանը, ընտրվել է ազգային ժողովի կողմից, նախորդ քաղաքական իշխանության կողմից ազգային ժողովում ունեցած գերակշռության պայմաններում։ Եվ միայն ես եմ, որ ընտրվել եմ 7-րդ գումարման ազգային ժողովի կողմից։ Եվ ևս 3 դատավորներ, եթե ընտրվեն սահմանադրական դատարանում,
ընտրվելուց հետո նրանցից առնվազն մեկը լինել է դատավորական կորպուսից, որտեղ նա անխուսափելիորեն նշանակված է լինելու կրկին երրորդ նախագահի ադմինիստրացիայի օրոք։ Մինչ սահմանադրական դատանի դատավոր ընտրվելը, Վահե Գրիգորյանը մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչն էր, եւ կա սահմանադրական դատանի որոշում այն մասին, որ դատավոր Գրիգորյանը չի կարող մասնակցել այս գործի քննությանը, քանի որ մեջբերում եմ նա կանխակալ վերաբերմունք ունի դատավարության մասնակիցների նկատմամբ, ինչպես նաեւ մասնակցել է հիշյալ գործերի քննության այլ դատարաններում։